Հորիզոնը շարունակում է աշխատանքաբարև ձեզ։ Պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ հոկտեմբերի 19-ի ժամը 0:10 սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան ուղությամբ տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Այս պահի դրությամբ իրավիճակը հարաբերականորեն կայուն է։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը Թվիտերյան իր էջում գրել է. Լեռնային Ղարաբաղի առաջին պատերազմի հետևանքով 777 անհետ կորած հայ կա, երկրորդ պատերազմի հետևանքով 217 և 29 անհետ կորած հայ կա սեպտեմբերի 13-ին Հայաստանի դեմ Ադրբեջանի սանձազերծած ագրեսիայի հետևանքով։ Հուսով ենք, որ Ադրբեջանը կհամագործակցի մեր հայրենակիցների ճակատագրերը պարզելու հարցում։ ԵԽԽՎ 47 պատգամավորներ հանդես են եկել գրավոր հայտարարությամբ, որը դատապարտում է ադրբեջանական ագրեսիան Հայաստանի ինքնիշխան տարածքի դեմ։ Ադրբեջանի կոչ անում անհապաղ դուրս բերել զորքերը Հայաստանի ինքնիշխան տարածքից և ազատ արձակել բոլոր ռազմագերիներին։ Մենք ներքո ստորագրյալներս հայտարարում ենք, Ադրբեջանը լայնածավալ ռազմական ագրեսիա է ձեռնարկել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի դեմ 2022 թվականի սեպտեմբերին։ Ռազմական ագրեսիայի այս չերահրված գործողություններով Ադրբեջանը թիրախավորել է նաև քաղաքացիական ենթակառուցվածքները, Հայաստանի բնակեցված բնակավայրերը, պատճառելով հարյուրավոր մարդկային կորուստներ, այդ թվում խաղաղ բնակիչներ։ Այնտեղ սարսափելի է կանխոշ տանգումների, գերի ընկած և մահացած զինվորների, այդ թվում կանանց խեղման դեպքերի ապացույցներ։ Մենք խստագույնս դատապարտում ենք Ադրբեջանի ագրեսիան, որը բացահայտ խախտում է ՄԱԿ-ի կանոնադրությունը, Հելսինկիան եզրափակիչ ակտը, միջազգային մարդասիրական իրավունքը և Ադրբեջանի անդամակցության պարտավորությունները Եվրոպայի խորհրդի առջև։ Մենք նաև դատապարտում ենք Ադրբեջանի զինված ուժերի կողմից ռազմագերիների և գերեվարված հայերի դիտավորյալ սպանությունները, խոշտանգումները և անմարդկային վերաբերմունքը, որոնց տեսանյութերը հրապարակվել են սոցցանցերում։ Կոչ ենք անում Ադրբեջանին զերծ մնալ Հայաստանի տարածքային ամբողջականության դեմ ագրեսիայի հետագա գործողություններից և խաղաղ կերպով ներգրավել բանակցային գործընթացում։ Մենք պահանջում ենք ադրբեջանական զինուժի անհապաղ և անվերապահ դուրսբերում Հայաստանի ինքնիշխան տարածքից և բոլոր ռազմագերիների և այլ գերիների հրատապ հայրենադարձում։ Հայաստանի Հանրապետությանը և Արցախին վերաբերող հարցերի շուրջ ակտիվ անդրադարձ եղավ ԵԽԽՎ նստաշրջանում, որոնք էին կարևոր առանձնահատկությունները։ Այս և այլ հարցերի շուրջ զրուցել ենք ազգային ժողովի փոխնախագահ ԵԽԽՎ-ում Հայաստանի պատվիրակության ղեկավար Ռուբեն Ռուբինյանի հետ։ Եվ այսպես ամփոփենք, ինչով առանձնահատուկ եղավ այս նստաշրջանը մեզ համար։ Այս նստաշրջանը տեղի էր ունենում ադրբեջանական հարձակումից օրեր անց կամ շաբաթներ անց և բնականաբար այս թեման մենք դարձրեցինք քննարկման առարկա և նաև միջազգային գործընկերների աջակցությամբ նախ տեղի ունեցավ ադրբեջանական ագրեսիայի թեմայի քննարկում, ընթացիկ թեմաների շրջանակում, որի ընթացքում և քննարկումը բացողը և ելույթ ունեցող բոլոր քաղաքական խմբերի անդամները և այլ ելույթ ունեցող եվրոպացի գործընկերներ միանշանակ և աներկբայորեն ֆիքսեցին Հայաստանի վրա Ադրբեջանի հարձակման փաստը, ֆիքսեցին Հայաստանի ինքնիշխան տարածք ադրբեջանական ներխուժման փաստը, կոչ արեցին Ադրբեջանին անհապաղ դուրս գալ Հայաստանի ինքնիշխան տարածքից և ազատ արձակել ռազմագերիներին, նաև խոսվեց բնականաբար այն սամրկեցուցիչ տեսանյութերի մասին և Ադրբեջանի կողմից իրականացված ռազմական հանցագործությունների մասին։ Բացի այս, ԵԽԽՎ Հայաստանի հարցով համազեկուցողները հայտարարությամբ հանդես եկան, որում կրկին Ադրբեջանին կոչ արեցին անհապաղ լքել Հայաստանի ինքնիշխան տարածքը և ազատ արձակել ռազմագերիներին։ Ընդհանուր առմամբ մեր պատվիրակությունը իր դրած նպատակներին այս նստաշրջանի համար հասավ, այն է փաստի, այսինքն ագրեսիայի փաստի ֆիքսում, համապատասխան ելույթներ և հայտարարություններ, և մենք շարունակելու ենք աշխատել ճնշումը մեծացնելու համար, այդ թվում արդեն բանաձևեր ստանալու համար։
Նկատի ունենալով նաև, որ Թուրքիան եւ Ադրբեջանը նույնպես այս կառույցի անդամներ են եւ բնականաբար իրենք էլ գալիս են իրենց օրակարգերով, որքանով է հնարավոր եղել Հայաստանի Հանրապետությանը եւ Արցախին վերաբերող խնդիրները ամբողջությամբ տեսանելի դարձնել ԵԽԽՎ-ում եւ ռեալ արդյունքներ ակնկալել։ Այն փաստը, որ քննարկման ժամանակ առանց բացառության բոլոր քաղաքական խմբերի անդամները եւ բոլոր ելույթ ունեցողները բացի Թուրք եւ Ադրբեջանցի պատվիրակներից դատապարտել են ադրբեջանական ագրեսիան եւ կոչ են արել Ադրբեջանին անհապաղ դուրս գալ Հայաստանի ինքնիշխան տարածքից, նշանակում է, որ մեզ հաջողվել է մեր դիրքորոշումները դարձնել ԵԽԽՎ-ի դիրքորոշ։ ԵԽԽՎ-ն ինչպիսի հնարավորություններ ու լծակներ ունի, որ կարող է կիրառել։ Դուք գիտեք, որ ԵԽԽՎ-ն քաղաքական կազմակերպությունն է, որի որոշումները կամ ընդունած բանաձևերը պարտադիր բնույթ չեն կրում, եւ այս առումով ԵԽԽՎ-ի լծակները համանափակ են, բայց միևնույն ժամանակ ԵԽԽՎ-ն ունի մեծ քաղաքական ազդեցություն եւ կշիռ։ Եվ դրա մասին են վկայում նախորդ տարիների ԵԽԽՎ-ում, հա, քննարկումները, այսպես կոչված պատերազմները ԵԽԽՎ-ում եւ այսպես շարունակ, ça նշանակում է, որ ԵԽԽՎ-ի դիրքորոշումները քաղաքական ազդեցություն ունեն եւ այս իմաստով շատ կարեւոր է այս նստաշրջանը։ Կոնկրետ լծակների իմաստով, ինչպես արդեն ասացի, ԵԽԽՎ-ն չունի պարտադիր իրականացման ենթակա որոշումներ կայացնելու լծակ, բայց ունի ազդեցություն։ Եթե օրինակ բանաձևեր ընդունվեն կամ, չգիտեմ, ինչեր կամ ձայնի իրավունքից կտրել հնարավորությունները, նման բաներ կարող են կիրառվել։ Այո, կարող են, եւ մենք աշխատել ենք այդ ուղղությամբ։ Ընդհանրապես ԵԽԽՎ-ին վերաբերող հարցեր քննարկելիս նախորդ տարիներին ականատես եղան, որ կոռուպցիոն սկանդալներ եղան եւ դա ըստ էության նաեւ ԵԽԽՎ-ի հեղինակության վրա ազդեց։ Որքանով են այժմյան գործողությունները թույլ տալիս մաքրել այդ սև բիծը, որը ի վերջո առաջացել է։ Դե ընդհանուր առմամբ, եթե մեկ անգամ կոռուպցիոն սկանդալներ բացահայտվել են, դա չի նշանակում, որ պետք չէ շարունակել հետևել, որպեսզի նոր այդպիսի դրսևորումներ չլինեն, եւ բնականաբար բոլորը տեղյակ են, որ Ադրբեջանը ունի նման կոռուպցիոն հակումներ, իմ տպավորությամբ շատ ավելի աչալուրջ են կազմակերպությունում եւ հետեւում են իրավիճակին, եւ կարծում եմ նման դրսեւորումների ռիսկը ավելի փոքր է, քան նախկինում, բայց այդ ռիսկը կա եւ պետք է ուշադիր լինել։ Աշխարհաքաղաքական փոփոխությունները եւս ըստ էության ազդեցություն են ունենում այս կառույցի գործունեության վրա։ Այո։ Եվ ինչպես են դրանք արտահայտված եղել։ Այնպես ինչպես տեսնում եք, ընդհանրապես ներկայիս աշխարհը կամ ներկայիս աշխարհակարգը կարելի է ասել քանդման փուլում է, եւ այդ փուլը դրսեւորվում է բոլոր տեղերում, այդ թվում ԵԽԽՎ-ում։ Ազգային ժողովի եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Արման Եղոյանը քաղաքացիական պայմանագիր խմբակցության ներկայացուցիչներ Հայկ Կոնջորյանի եւ Արուսիա Գյուլհակյանի հետ եվրոպական խորհրդարանում մի շարք հանդիպումներ է ունեցել եվրոխորհրդարանի գործընկերների հետ։ Հանդիպումների առանցքում են եղել Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների հետագա խորացման առնչվող մի շարք հարցեր։ Անդրադարձել են նաև Հայաստանի սուվերեն տարածքի վրա Ադրբեջանի վերջին հարձակմանը, քննարկել ստեղծված իրավիճակը եւ ելքերը։ Ադրբեջանի հետ հարաբերություններում շարունակվող լարվածության համատեքստում Հայաստանը դիտարկում է Հնդկաստանի հետ պաշտպանական նոր գործարքներ կնքելու հնարավորությունը։ Զենիթ-հարթիռային համալիրներից զատ, ինչպիսին է օրինակ Ակաշը, Հայաստանը դիտարկում է անօթաչու թռչող սարքերի եւ այլ զինամթերքի հնարավոր գնումը։ Այս մասին նշում է հնդկական The Print առցանց թերթը։ Հայաստանի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը ընդունել է ԵԱԹՄ կոլեգիայի անդամ էներգետիկայի եւ ենթակառուցվածքների գծով նախարար Ազիզբեկ Խոժեշևի գլխավորած պատվիրակությանը։ Հանդիպման ժամանակ քննարկվել է Եվրասիական տնտեսական հանձնաժողովի հետ իրականացվող աշխատանքների ընթացքը, մասնավորապես ԵԱԹՄ էլեկտրաէներգետիկական եւ գազի ընդհանուր շուկաների ձևավորման աշխատանքների ընթացքը։ Նշվել է, որ 2025 թվականից ԵԱԹՄ էլեկտրաէներգետիկական եւ գազի ընդհանուր շուկաների գործարկումը անդամ երկրներին հնարավորություն կընձեռի ավելի բարենպաստ եւ փոխշահավետ պայմաններով իրականացնելու էլեկտրաէներգիայի եւ գազի առևտուր։ Կարևորվել է այդ նպատակով առաջիկա ժամանակահատվածում իրավական
հայկական դաշտի մշակման աշխատանքները նախանշված ժամկետներում իրականացնելու անհրաժեշտությունը։ Նախարարի հետ հանդիպումից հետո Արձիբեկ Խոժոշևի գլխավորած պատվիրակությունը շրջայց է կատարել ԱԵԿ-ում, ապա նաև այցելել է Սևան Հրազանյան հեկերի համալիրի մաս կազմող Սևան հեկ, որտեղ Խոժոշևը ծանոթացել է կայանների աշխատանքին, ինչպես նաև իրականացվող ծրագրերին։ Այժմ այսքանը կհանդիպենք ժամը 18-ին։